Ուրեմն արցունքներով։ Ուրեմն եթե տեսնում եք, եթե միջին ածված հատ վեր ասենք, միջինում քաղաքում 1 օրվա ընթացքում ձմռանը թափում է 383 կիլոգրամ կիլոմետր քառակուսու վրա, թվերից չվախենակ, կիլոմետր քառակուսու վրա, հա։ Սա համապատասխանում է ըստ հա մեթոդիկայի, ուրեմն գրադացիայի, սա համապատասխանում է միջին ավտոտման մակարդակին։ Բայց եթե տեսնեք, այդտեղ բան չկա, հա, երևի, ուրեմն նմուշների մեծ մասը ընկած է միջինում, բայց ունենք այստեղ երկու պիկ։ Հեսա քարտեզի վրա կտեսնեք այդ պիկերը որտեղ են։ Ամռանը, ինչպես գրականության մեջ ասվում էր, սպասվում էր, պետք է փոշու ծանրաբեռնվածությունը ավելի բարձր լինել, հա։ Ու եթե միջին թիվը նայենք, այն համապատասխանում է բարձր ծանրաբեռնվածության մակարդակի միջին առումով։ Ուրեմն սենց է ստացվել ամառը, այն քիչ պարունակությունները բարձացել են, էքստրեմումները իջել են, բայց դրա հաշվին քաղաքի ամբողջ տարածքը, թե հա, նմուշների 50% ընկած է բարձր ապահովման, բարձր ծանրաբեռնվածության գոտում։ Եթե նայենք ըստ քարտեզի, հա, ձմեռ համար տեսնում եք տարբերությունները, ձմռանը տեսնում եք, մենք ունենք երկու արտահայտված պիկ, մեկը Զեյթունում, մեկը չեմ սխալվում, մյուսը Նորքի Զանգվածում, իսկ արդեն ամռանը տեսեք, Կապուտը այդ բարձր ավտոտման գոտին է, ավելի շատ մեծացել է, հա, բայց եթե կենտրոնը տեսնեք, քարտեզի վրա գտնեք կենտրոնը, հա, կտեսնեք, որ երկու սեզոնին էլ կենտրոնի բնակչությունը գտնվում է, հա, բարձր փոշու ծանրաբեռնվածության տակ։ Այս փոշու պարունակությունները են, ի՞նչն է մեզ հետաքրքիր, արդյոք փոշու պարունակությունները բռնելու են մեր ծանրաբեռնվածության թվերի հետ, հա, եւ տեսեք, մենք էլ ստեղ ունենք ուրեմն գերազանցումներ եւ միջին սահմանային թույլատրելի կոնցենտրացիա եւ առավելագույն միանվակ, այսինքն նույն կետերում մենք գնացել ենք նորից օթից, հա, նմուշ եք վերցրել եւ քշվել ենք հասկանալու համար ինչ ունենք, ուրեմն գերազանցումը միջին օրեկան ստքն եւ մի կետում կարծեմ աչափնյակումը առավելագույն միանվակ։ Բայց երբ որ գումարում ենք այս քարտեզների իրար, հա, այն ամառձմեր եւ պարունակություն, տեսնում ենք, որ օրինաչափություն գրեթե ուրեմն չի գտնվում, չկա։ Միայն հյուսիսարևելյան հատվածն է, որ բոլոր պարագաներում փոշու ծանրաբեռնվածությունը ավելի մեծ է։